Հարկ Հիսուսին, հալելույա, սրտիս մեծ ուրախություն այսօր կիսվեմ ձեզ հետ Պողոս Առաքյալի կյանքից։ Թույլ տվեք ես այս պահի մեջ մի փոքր կանգնեմ եւ ես պետք է ընդգծեմ մի քանի չկոտրվելու գաղտնիքներ, որը հավատում եմ մեզ էլ պետք է քաջալերի, որովհետեւ եթե Պողոս Առաքյալը իր կյանքից բերում այս վկայությունը, հավատում եմ մենք էլ պետք է սպառազինվենք, որովհետեւ մենք էլ ապրում ենք աշխարհի մեջ, ամեն մեկ իր բնորոշ ճանապարհը պետք է անցնի եւ ամեն մեկը Կամա թե ակամա հանդիպում է իրավիճակներ, որտեղ պետքա չկոտրվի, որտեղ պետքա համարձակ շարժվի առաջ, կյանքը ունի իր ակնկալներ ամեն մեկիս համար սուրպրայզները, որ չգիտես որտեղի ծլում են, բայց պետքա կարողանաս պատասխան տաս։ Ես իմոտ նշել եմ 6 կարևոր գաղտնիք, որը որ Պողոս Առաքյալի կյանքից կարամ ասեմ, այս մարդու չկոտրվելու գաղտնիքներ։ 6 հատ, խնդրեմ եմ ուշադիր եղի մտքիս եւ հաջորդաբար մեկը մեկի հետևից գնանք առաջ։ Հարկ Հիսուսին, հալելույա, սրտիս մեծ ուրախություն այսօր կիսվեմ ձեզ հետ Պողոս Առաքյալի կյանքից։ Պողոս Առաքյալ, որ իր յուրովի հետքն է թողել քրիստոնեական պատմության մեջ, աստվածաշնչի մեջ, եւ իր վկայությամբ շարունակում է խոսալ մեզ հետ եւ հլադեր փոխել մարդկանց կյանքեր, ու հավատում եմ հլադեր կփոխի շատ-շատ մարդկանց կյանք, ովքեր որ կառնչվեն Պողոս Առաքյալի կյանքին եւ կփորձեն հայտնաբերեն Այս մարդու չկոտրվելու գաղտնիքը, այս մարդու գաղտնիքներից մեկը, որ անցել է ահավոր թե հալածանքներով, թե դժվարություններով, թե նույն ժամանակ առիթ է ունեցել ավետարանի քարոշության մեջ մեծ մասն ու բաժին ունենա եւ նոր կտակարանի կազմավորման մեջ էլ 1/3 մասը իր հնազանդությունն է Սուրբ Հոգուն ձեռագրերը, որ մինչև հիմա խոսում են մեզ հետ եւ փոխում են մեր կյանքերը։ Մի մարդ, ով կարամ ասեմ, ուներ անկոտրում հոգի, մի մարդ, ով յուրովի իր հետքը թողեց, եւ փորձեմ հիմա մի քանի բաներ իր կյանքից հիշացնեմ ձեզ 2 Կորինթացիների 11-րդ գլխից։ Պողոս Առաքյալը հիշացնում է 24 խոսքից իր կյանքի դժվարությունների փաստերը։ Հրյաներից 5 անգամ 40-ից մեծ 1 պակաս ծեծ եմ կերե, 5 անգամ 40-ից մեծ պակաս, 5 անգամ 39-ը։ Տեր Հիսուսին հիշում եք, մինչև խաչելություն ինչ պլետի, ինչ ծեծի ենթարկեցին, 5 անգամ այդ նույն բանով անցելա, 3 անգամ ձախկով ծեծկվեցա, այսինքն դուբինկով ոտքերի տակը, 3 անգամ, 1 անգամ քարկոծվեցա, 3 անգամ նավաբեկության հանդիպեցա, գիշեր ցերեկ ծովի անդունդը մնացի, շատ անգամ ճամփորդությունների մեջ չարչարվեցի, գետերից վտանգներ, ավազակներից վտանգներ, իմ ազգից վտանգներ, հեթանոսներից վտանգներ, քաղաքի մեջ վտանգներ, անապատի մեջ, ծովի վրա վտանգներ, սուտ եղբայրներից վտանգներ, ջանքի աշխատանքի մեջ շատ անգամ անքուն գիշերներ, անոթության ու ծարավի մեջ շատ անգամ ծոմ կենալու մեջ, ցուրտի ու մերկության մեջ էի, մոռանանք արտաքին նեղությունները, ամեն օրվա զբաղմունքներից բացի բոլոր եկեղեցիների հոգսը ին վրա էր, ով կտկարանա, ես չեմ տկարանա, ով կգայթակղի, իմ սիրտը չի այրվի, եթե պարծենալ պետք է, միայն տկարություններից վրա պետք է պարծենամ, որովհետև Աստված մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ հավիտյան օրհնյալ է, գիտե, որ սուտ չեմ խոսում։ Թույլ տվեք ես այս պահի մեջ մի փոքր կանգնեմ եւ ես պետք է ընդգծեմ մի քանի չկոտրվելու գաղտնիքներ, որը հավատում եմ մեզ էլ պետք է քաջալերի, որովհետև եթե Պողոս Առաքյալը իր կյանքից բերում այս վկայությունը, հավատում եմ մենք էլ պետք է սպառազինվենք, որովհետև մենք էլ ապրում ենք աշխարհի մեջ, ամեն մեկ իր բնորոշ ճանապարհը պետք է անցնի եւ ամեն մեկը կամա թե ակամա հանդիպում է իրավիճակներ, որտեղ պետք է չկոտրվի, որտեղ պետք է համարձակ շարժվի առաջ, կյանքը ունի իր ակնկալ ամեն մեկիս համար սուրպրայզները, որ չգիտես որտեղի ծլում են, բայց պետք է կարողանաս պատասխան տաս։ Քրիստոսի դպրոցը տևողության մի ամբողջ կյանք է, որտեղ ամեն օր սովորում ենք եւ փորձությունների մեջ էլ մեր քնությունները պատասխան տալիս, թե ոնց ենք սովորել։ Ես իմոտ նշել եմ 6 կարևոր գաղտնիք, որը որ Պողոս Առաքյալի կյանքից կարամ ասեմ, այս մարդու չկոտրվելու գաղտնիքներ։ 6 հատ, խնդրեմ ուշադիր եղի մտքիս եւ հաջորդաբար մեկը մեկի հետևից գնանք առաջ։ Եթե մեկ-մեկ կանգնենք այս իր անցած ճանապարհի վրա, հասկանում ենք, որ Պողոս Առաքյալը մեկն էր, ով չէր կոտրվել
ոչ հալածանքից, ոչ ծեծերից, ոչ քարկոծվելուց, ոչ գիշեր ցերեկ ջրի տակ մնալուց, ոչ էլ ճամփորդությունների մեջ։ Հասկանում եմ, մեկն էր, ում Աստված յուրովի ուզում էր կարծես օրինակ ցույց տալ, որ ես ունեմ մեկերը, ում վրա բնական տարերքները իշխանություն չունեն։ Եթե շատ մարդկանց փոթորիկներն ու ծովյալիկները խորտակել են, կան ոմանք, որոնց վրա դու իշխանություն չունես։ Պողոսը դրանցից մեկն էր։ Կան մարդիկ, ովքեր որ կանցնեն ծեծերի ու հալածանքների մեջ, ու նրանց վրա էլ իշխանություն չունես։ Կան մարդով, որ կանցնի ճամփորդությունների ու բազում վտանգների մեջ, նրանց վրա էլ իշխանություն չունես։ Եվ հավատում եմ, Քրիստոս Հիսուսով ամեն մեկը սկանչված ենք, որպեսզի մեր ապրած կյանքով փառավորենք Աստծուն։ Առաջի գաղտնիք, որ ես տեսնում եմ իր կյանքի մեջ, որը արձանագրում է Պողոս Առաքյալը Ֆիլիպեցիս նամակի մեջ, առաջի գլխի մեջ, Պողոս Առաքյալը 20-21 համարների մեջ այս ձև ասում, մանավանդ 21-ը, որովհետև ինձ համար ապրելը Քրիստոս է և մեռնելը օգուտ է։ Եվ եթե մարմնիս մեջ կենալը պտուղ աբերում, չեմ մանում, թե որ ընտրեմ։ Երկու կողմից նեղ ընկած եմ, մեկնելու Քրիստոսի հետ լինելու փափագ ունեմ, թե վերջին ավելի աղեկ է, բայց մարմնի մեջ մնալն է ավելի հարկավորաձես։ Իմ մոտ առաջի գաղտնիքը, որ նշել եմ և ուզում եմ սկսեմ ստեղից, Պողոսի համար Քրիստոսը ռեալ կյանքի տեր էր և փրկիչ։ Եվ քրիստոնեությունը Պողոսի համար դա ուղղակի կիրակի օրը եկեղեցի հաճախել չէր, կամ շաբաթը երկու օրով անվաներ իրան քրիստոնյա, հետո մնացած օրերն էլ ապրի իր համար, ամեն օր Պողոսը Հիսուսի հետ էր, ամեն օր։ Գաղատացիս երկրորդ գլուխ 20 համարի մեջ ասում է, ես Քրիստոսի հետ մեկացա նրա մահվան, ես Քրիստոսի հետ խաչվեցա, էլ կենթանի եմ ոչ թե ես, ապա Քրիստոսը կենթանի է իմ մեջ։ Քուրս ու եղբայրս, ես հավատում եմ, մենք ամենքս պետք է հարց տանք ինքներս մեզ և փորձենք այս հարցին պատասխան տալ, ով է Հիսուսը մեզ համար, ո՞նց կներկայացնենք Հիսուսին, ինչ բարերով կներկայացնենք։ Պողոսը հավատում եմ ունի բազում վկայություններ և վկայություններից մեկը Հիսուսը իմ կյանքն է։ Առանց Հիսուս ես կյանք չունեմ, առանց Հիսուս ես գոյատևում եմ, առանց Հիսուս ես ուղղակի տարբեր մարդկային փորձերի մեջ եմ, բայց երբ որ ապրում եմ, կարամ ասեմ միայն Հիսուսով։ Եվ փառք եմ տալի Աստծուն, սա լուրջ հայտնություն է, որովհետև Աստծո որդին եկավ, որպեսզի մենք կյանք ունենանք և էլ ավելի ունենանք, կարանք ասենք ամեն։ Նա եկավ, որպեսզի բոլորիս կյանք տա, նա եկավ, որպեսզի խավարը ցրի, նա եկավ, որպեսզի տկարին զորացնի, նա եկավ, որպեսզի անհույսին հույս տա։ Եվ մեզ ամեն մեկից դարձնելով իր եկեղեցու անբաժան մասը, որի համար ուզում եմ ասեմ փառքեստեր, շնորհակալ եմ, որ դու եկար ու շնորհիվ քեզ մենք սկսեցինք ապրել, մենք սկսեցինք կյանքը իրապես վայելել շնորհիվ քեզ, որովհետև դու դարձար մեր կյանքը։ Երկրորդ գաղտնիքը ես մարդու չկոտրվելու, Պողոսը մեկն է, ով մեզ մանրակրկիտ փոխանցել է շնորհքի գաղափարը, շնորհքի վարդապետությունը։ Պողոսը մեկն է, ով փոխանցում է մեզ Աստծո շնորհքի կարևորությունը և շնորհքը գնահատելու անհրաժեշտությունը։ Փոխանցում է մեզ շնորհքի բացատրությունը, շնորհքի ուսմունքը։ Հավատում եմ, այս դարվա մանավանդ քրիստոնեության մեջ շատ կարիք կա սրա։ Երկրորդ գլուխ Եփեսացիներ 8-րդ խոսքի մեջ ասում է, շնորհքով փրկված ենք հավատքի միջոցով, և սա ոչ թե մեզանից է, հապա այլ Աստծո ձրի պարգևն է։ Շնորհքը Աստծո ձրի պարգևն է, շնորհքը Աստծո սիրո արտահայտությունն է, շնորհքը խոսում Աստծո մեծության մասին, որ Աստված, երբ որ մեզ փրկում էր, նա չնայեց մեր գործերին, չնայեց մեր մեղքի խորությանը, նա նայեց իր որդու պատվական արյանը, որի շնորհիվ էլ մեզ բերեց փրկություն, մեզ բերեց ձրի արդարություն Քրիստոսի արյան միջոցով, և մենք ամեն մեկս դա ժառանգորդ ենք դարձել հավիտենության Քրիստոս Հիսուսի շնորհի մեծ պարգևի և մեծ ազդեցության արդյունքում։ Հիմա, բայց շնորհքը մենակ գաղափար չի, շնորհքը մենակ հասկացողություն չի, որ խոսում է մեր հասկացողության կամ մեր մտածելակերպ, շնորհքը դա գործողություն է նույն ժամանակ։ Երկրորդ Տիմոթեոս 2-րդ գլուխ 11 համարի մեջ Պողոսը տալիս է հետևյալ վերլուծումը, որովհետև Աստծո փրկարար շնորհքը հայտնվեց, ներեգություն Տիտոսի նամակի 2-րդ գլուխ 11 խոսքի մեջ, քանզի Աստծո փրկարար շնորհքը հայտնվեց բոլոր մարդկանց, նա մեզ կխրատի,
որպեսի ամեն անբարշտություն եւ աշխարհային ցանկությունները ուրանանք զգաստությունով ու արդարությունով բարեպաշտությունով ապրենք այս աշխարհի մեջ եւ սպասենք այն երանելի հույսին մեծ աստծուն մեր փրկչին Հիսուս Քրիստոսին փառքի հայտնվելուն նա իր անձը մեզ համար տվեց որպեսի մեզ ամեն անօրենությունից ազատի մաքրի իրեն սեփական ժողովուրդ անի բարի գործերի նախանձախնդիր Ուրեմն Պողոսը մեզ փոխանցում է Աստծո շնորհքի գործնական ազդեցությունը մեր կյանքի մեջ։ Նա ասում է՝ հայտնվեց Աստծո փրկարար շնորհքը բոլոր մարդկանց։ Մենք հավատում ենք եւ սրտանց արձագանք ենք տալիս ճշմարտությանը ասելով որ այո եւ ամեն։ Ես դրանցից մեկն եմ։ Աստծո փրկարար շնորհքը հայտնվեց ինձ, երբ որ ես հեռու էի, երբ որ ես մեղքերի ու անցանքների մեջ մեռած էի, երբ որ իրավունք չունեի Աստծո ժողովրդի մեջ լինելու, Աստծո անունը կանչելու, Աստծո փրկարար շնորհքը հայտնվեց։ Բերելով իրա հետ կարողություն, բերելով իրա հետ ուժ եւ հնարավորություն, որովհետեւ ես եւ դու ուրանանք անբարշտությունը, աշխարհային ցանկությունը, զգաստությունով ու արդարությունով, բարեպաշտությունով ապրենք այս աշխարհի մեջ եւ սպասենք այդ երանելի հույսին։ Հիշում եք падգամներից մեկի ժամանակ ասացի, ես շատ խնդիրներ իմ կյանքի մեջ, երբ որ մեղքի գերությունից պետքա դուրս գայի, հասկանում եմ, որ ես գերի եմ, բայց հասկանում եմ, որ այդտեղ չեմ կարա երկար մնամ, որովհետև դա ինձ մահվանա տանելու, ու նույն ժամանակ հասկանում եմ, որ ես իմ ջանքով չեմ կարա դրանից ազատվեմ։ Եվ Տեր ասավ, որոշումը քեզանից, զորությունը ինձանից։ Ինձանից ուղղակի որոշում էր պետք։ Եվ ես հետևողական եմ դրան մինչև հիմա։ Ցանկացած հարցին ու խնդրին քուրս ու եղբայրս դու կարաս տաս լուծում, երբ որ որոշում կայացնես։ Որոշումը քեզանից, զորությունը Աստվածանից։ Եվ Աստծո փրկարար շնորհքը գործնական է մինչև հիմա նույնպես բոլոր մարդկանց։ Մենք երիկա խոսանք Աստծո սիրո մասին, Աստծո մեծության մասին, Աստծո սրտի զոհաբերության մասին, որ Աստված իր որդուն զոհաբերեց մեզ համար, որպեսզի մեզ ազատի խավարից, որպեսզի մեզ փրկի ունայն անիմաստ կյանքից, անբարշտությունից եւ աշխարհային ցանկություններից։ Սա Պողոս Առաքյալի համոզմունքն է որպես շնորհքի վարդապետության գաղափար։ Շնորհքը շատ Քրիստոնյաներ կարծում են, որ դա ուղղակի իրանց փրկություն ժառանգելու համար, այդ շնորհքով փրկված ենք ու ոչ մի բան պետք չի։ Ոչ, շնորհքը մենակ փրկություն չի մեզ փոխանցել, շնորհքը մեզ փոխանցել է կարողություն, ուժ, հնարավորություն, մերժելու անբարշտությունը, աշխարհային ցանկությունը շնորհքը մեզ տվել է։ Եվ ամեն մեկս, ովքեր ճաշակել են, կարող ասենք այո եւ ամեն։ Ես ինձանով չի, որ ազատվել եմ մեղքից, սատանայի գերությունից, ես հավատացել եմ Աստծո բարի լուրը ընդունելով, հավատացել եմ Աստծո շնորհքին եւ քայլ եմ արել ու Փառք Հիսուսին, որ իմ կյանքի մեջ Աստված իր մեծ հետքն ու ողորմությունը ցույց ա տվել։ Երբ որ հիմա նայում եմ Տիրոջ խոսքին, երրորդ գլուխ 4-րդ խոսքի նույն Տիտոսի նամակի Պողոս Առաքյալ այսպես ասում։ Բայց երբ մեր Փրկիչ Աստծո քաղցրությունը եւ մարդասիրությունը հայտնվեց։ Պողոս Առաքյալի նորից համոզմունքով մենք Աստծո քաղցրությունը եւ մարդասիրությունը ճաշակել ենք շնորհքով։ Աստծո բացառիկ շնորհքի միջոցով։ Ամեն։ Երբ որ Աստված ինձ ու քեզ փրկում էր, նա չէր նայում ոչ մեր տկարություններին, ոչ մեր գործած մեղքերի խորությանը, նա նայում էր իր որդու սիրուն եւ իր որդու թափած արյանը, որի շնորհիվ ես եւ դու կարողացանք դուրս գալ խավարից, սատանայի գերությունից եւ ուշ շնոր կարողություն առնելով որոշում կայացնել ապրելու լույսի մեջ, ապրելու ճշմարտության մեջ։ Հավատում եմ Եբրայեցիս նամակն էլ Պողոսնա գրել, թեպետ տարբեր աստվածաբաններ ասում են կարողա Հակոբոսնա գրել, բայց ես հավատում եմ, որ սա Պողոսի գաղափարն է, Պողոսի հմտությունն է, ավելի հին ուխտի որպես վարպետ ու ուղնուցուցքը իմացող, կարողացող մեկնաբանի ու սովորեցնի։ 4-րդ գլուխ 14 համարի մեջ մեզ բոլորիս կոչ անում, որ մենք հասկանանք, որ ամեն օր, եթե դժվար չի, խնդրում ինձ հետ ասա, ամեն օր ես ունեմ մեծ քահանապետ հորաճ կողմը, որ բարեխոսա ինձ համար։ Տիրոջ խոսքը ասում է, ուրեմն մենք մեծ քահանապետ ունենք երկինքը գնացած Հիսուս Աստծո որդին ու ամուր բռնենք մեր դավանությունը։ Ամուր բռնենք մեր դավանությունը։ Ինչ որ իրար հետ ասինք, դա մեր դավանությունն է։ Ես ունեմ քահանապետ հորաճ կողմը, բարեխոս ինձ համար։ Հիմա գալիս ենք քահանապետի ծառայության արդյունքին, որակին, քանզի այնպիսի քահանապետ չունենք, որ կարող չի մեր տկարություններին կարեկից լինել, հապա ինքը մեր պես ամեն կերպով փորձ առած է, կարևոր առավելությամբ առանց մեղքի։ Այստեղ ուզում եմ քուրս ու եղբայրս ես ու դու հասկանանք, Հիսուսը
մեզ հասկանում է մեր բոլոր տկարությունների մեջ։ Հիսուսը գիտի ոնց մեզ հանի այդ վիճակից, որովհետև նա մեր նման ամեն փորձությունով անցել է, մի կարևոր առավելությամբ առանց մեղքի։ Եվ հիմա էլ Աստծո խոսքը ասում է, ուստի գնանք համարձակությունով, ուստի մոտենանք հավատքով շնորհած աթոռին, որպեսզի շնորհք ընդունենք պետք եղած ժամանակ մեզ ընդունել։ Նորից, պետք եղած ժամանակ։ Երբ է այդ պետքը, երբ որ դու կարիքի մեջ ես, այդ ժամանակ էլ պետքն է։ Երբ որ դու կարիք ունես, թե քաջալերության, թե կարեկցանքի, թե օգնության, քո պետք հենց այդ ժամանակա, գնա համարձակությամբ։ Հիսուսը նստած է հորաչ կողմը, բարեխոս է իմ և քո համար։ Հիսուսը հասկանում է մեզ մեր բոլոր տկարությունների մեջ, նա պատրաստ է օգնելու, կարեկցանք, ողորմություն ցուցաբերելու, որպեսզի մեզ ազատելու։ Մեծ շնորհք ճաշակած, շնորհք սովորեցրած և շնորհքի ճշմարտությունը եկեղեցուն փոխանցված։ Երրորդ գաղտնիքը, Պողոսը մեկն է, ով զարմանալիորեն ասում է, սրա համար համաձայնված եմ ամեն տկարության։ Երբևիցե մարդ տեսել եք, որ այսպես կարողանա համարձակ ասի, համաձայնված եմ ամեն տկարության։ Կարծում եմ մենք մարդիկս ամեն ինչ անում ենք, որ տկարությունից փախնենք։ Բայց Պողոսը մեկն է, որ իր կյանքի մեջ ասում է, լսի, ես անցել եմ սարսափելի բաներով, նկարագրված իրավիճակը սա կատակ բան չի, բայց Պողոս առաքյալը ասում է, անցնելով այս ամենով, Անոր համար 12-րդ գլուխ 10-րդ խոսքի, համաձայնված եմ ամեն տկարությունների, նախատինքների, տառապանքների, հալածանքների, նեղությունների Քրիստոսի համար։ Ոչ թե աննպատակ, ոչ թե գիտեք ինչ ուղղակի ընկնեմ նեղության մեջ հայտնվելու համար, այլ Քրիստոսի համար, որովհետև երբ որ կտկարանամ, այն ժամանակ կզորանամ։ Կարծում եմ սա հավատքի լուրջ սկզբունքա, մի աստվածճանաչողության մի աստիճան, որ կարողանում է կյանքի բոլոր տկարությունները վերածել զորանալու և ուժեղանալու պատճառ։ Կարծում եմ, որ սա ամեն մեկիս համար մեծ դաս և մեծ խրատ է, որ մենք էլ կարողանանք մեր կյանքի հետ կատարվելիքը հասկանանք, հենց այս բաներ մեզ հետ չի կատարվում, եթե որևէ բան Աստված թույլ է տալի, Աստված ունի նպատակ։ Եվ ես ու դու հավատում եմ, պիտի կարողանանք հետևողական լինել, հասկանալու Աստծո ձեռագի։ Տեր Աստված, ինչի թույլ տվեցիր իմ հետ այս բանը։ Ինչեմ ես անցնում ես ճանապարով, ինչ կա ստեղ։ Հռոմեացիների 8-րդ գլխի մեջ Պողոս առաքյալը ասում է, սակայն գիտենք, որ ամեն բան բարի գործակից է նրանց, ով սիրում է Աստծուն և կանչված է Աստծո նախասահմանությամբ։ Քուրեր եղբայրներ, սա լուրջ ուրախանալու և լուրջ քաջալերվելու պատճառը, ամեն բան մեր հետ պատահած, մեր կյանքի, երբ որ մենք Աստծո մեջ ենք, երբ որ մենք քայլում ենք Աստծո հետ, բարի գործակից է, որովհետև Աստծուն սիրում ենք և կանչված ենք իր նախասահմանությամբ։ Երկու օր հիվանդանոցն էի, առաջի օրը 11 ժամ սպասում էի, մինչև որ կընդունեն, հետո ընդունեցին, հիմա էլ սկսվեց գիշեր, սենյակ տեղավորել, պատրաստել, ու արդեն Տեր Աստված, ես ինչ եմ անում ստեղ։ Զարմանալի է, ստուգում են, նայում են, քննում են, ոչ մի բան չկա, ոչ մի բան։ Մեկ էլ հանկարծ հանդիպում եմ բուժ քույրերից մեկին, ու պատահական ինձ հարցում է, կարա մի բանամ ձեր մասնագիտությունը, ասում եմ, ես հովիվ եմ եկեղեցու, ասում եմ, ես էլ եմ հավատացյալ։ Բայց ասում եմ, հավատացյալ եղնելով դու Աստվածաշունչ կարդում ես, ասում եմ, ոչ։ Ես ասում եմ, ներողություն, ուրեմն այդ հավատքը ճիշտ հավատք չի, քո հավատքը քեզ ոչ միտեղ չի տանում։ Ու քարացած, սառած այս վիճակի մեջ, մի 15 րոպե իմ կոտրված անգլերենով ես իր հետ խոսում եմ Աստվածաշունչ, որից հետո այնքան տպավորված, ասում եմ, Տեր Աստված, շնորհակալ եմ, ես ինչ պահեր, ես ոնց ստեղծվեց, ես պահ, ես չգիտեմ։ Ես իմ մեջ ասում եմ, ես լավ գիտեմ, նա ով սրտեր քննողն է, նա գիտի ոնց իրավիճակներ ստեղծի։ Որից հետո նորից անցանք հետազոտմամբ, նայեցին, քննեցին, զննեցին, ոչ մի բան չկա, Տեր Աստված։ Ու հավատում եմ, Աստված կարա թույլ տա բաներ, որ մենք հայտնվենք տեղեր, որտեղ պետք է ավետարան ներկայացնենք, որտեղ պետք է խոսանք Աստծո սիրո մասին, որտեղ պետք է մարդկանց մղենք Աստծո խոսքին, տիրոջ եկեղեցուն, Աստծո ճանաչողությանը։ Մի հատ հարց տվեցի, ասի, Հիսուսին ոնց կարաս ներկայացնես քո կյանքի մեջ, ով է Հիսուսը։ Ո, ասավ, չեմ մտած այդ հարցի շուրջ, ես ասի, քեզ մի բան ասեմ, նա մեկն է ինձ համար, ով ինձ ազատել է մեղքից, սատանայի գերությունից, խավարից, և նույնը կարանի քեզ հետ, քայլ արա ճանաչելու, քայլ արա հասկանալու, ով է Հիսուսը, աղոտք արա, խնդրի Տեր Աստված օգնի ինձ,
Սա հաջորդ գաղտնիքն է Պողոս Առաքյալի, որ ուներ խորը աստվածճանաչողության հայտնություն, խորը 12-րդ գլուխ 2-րդ Կորինթացիների առաջի խոսքից ասում է, բայց պարծենալ պետք է ղնի, ես կարամ պարծենամ տիրոջմով եւ այն հայտնություններով, որ ունեմ։ Մարդ գիտեմ, որ 14 տարի առաջ մարմնով էր, թե առանց մարմնի չեմ գիտեր, Աստված գիտեր, որ հափշտակվեց մինչև 3-րդ երկինք։ Նույն ժամանակ ճանաչում եմ մեկին, որ մարմնով էր, թե առանց մարմնի չգիտեմ, Աստված գիտի, որ մինչև դրախտ հափշտակվեց ու լսեց անպատմելի բաներ։ Այսպիսի բաների համար պետք է պարծենամ, եթե պարծենալ պետք է, ոչ թե իմ անձիս համար։ Պողոս, դու ուներ խորը աստվածճանաչողության հայտնություն։ Դու կարայիր հանգիստ ներկայացնել Աստծո խոսքի խորությունը եւ աստվածճանաչողության մեծությունը։ Դու մեկնես, ով փոխանցել է նոր կտակարանին այնպիսի հայտնություններ, որ մենք մի քիչ հետո կնայենք հոգուլեցունություն, հոգու պարգևներ, հոգու շնորհքներ, եկեղեցաշինության հինգ սյուներ։ Պողոս, դու մեկնես, ով Հիսուսի հետ հանդիպել է երես-երես Դամասկոսի ճանապարհին եւ այնտեղից փոխվել է նրա կյանքը ամենաանճանաչելի ուղղությամբ։ Քուրեր ու եղբայրներ, հավատում եմ ժամն է մեզ միանանք այս խոսքերի խորությանը ու սկսել աղոթել. Տեր Աստված, ես ուզում եմ ճանաչեմ քեզ, ես չեմ ուզում Աստված պաշտությանից մակերես սորեն ուղակի դիր գրավեմ, ես ուզում եմ խորը ճանաչեմ քեզ, նամար խնդրում եմ քեզ տուր ինձ հայտնության, իմաստության օքին ավելի խորը ճանաչելու քեզ։ Պողոսը մեկներով աղոթում էր, Աստված տա ձեզ հայտնության, իմաստության օքին Քրիստոս Հիսուսի մեջ հաստատվելու համար, Քրիստոսը սրտներիդ մեջ ձևավորելու համար, Աստծո տան մեջ պիտանի անոտ լինելու համար, Աստծո թակավորության մեջ հաղթողներ եւ նվիրվածներ լինելու համար հայտնությամ։ Նորից մի կարևոր ամփոփմամբ ուզում եմ ասեմ հետեւյալը. ինչքան խորն է քո Աստված պաշտության հայտնությունը, Աստված ճանաչողության, այդքան խորն է քո կյանքի փոփոխությունը։ ինչքան մակերեսորեն է, ուղղակի գիտես բաներ, գիտեք, մենք հումորով ասում ենք Բագդադել խուրմա կա, քեզ ինչ։ Այդ խուրմեն պետք է ուտվի, որ դրա արդյունքը հասկանաս։ Դու դա պետք է համտեսանես։ Ամեն։ Նույնպես հավատում եմ Աստված ճանաչողությունը, կարաս թեորիապես լիքը բաներ իմանաս։ Այսօր գրադարանը լիքը գրքեր կա, վերցրա մի քանիսը կարդա ու քեզ կթվա, թե դու դրանց արդեն գիտես։ Մենք եղբայր ունենք Ռուսաստան, երբ որ ծառայում էի Ուֆա քաղաքում, մեր գրադարանի գրեթե բոլոր գրքերը կարդացել էր։ Բոլոր գրքերը։ Ինչ որ խոսար պետք է քեզ այդ խոսար, ու անընդհատ հակառակվեր ու հակառակվեր։ Ոսի Տեր Աստված, ուզում եմ հասկանամ, էլի խնդրում Հիսուս ջան, ինձ հասկա մի բան, ինչ ես ախպորդ։ Ու մեկ էլ երազիս մեջ ես տեսնում եմ իրան, գլուխը էսքանա, ձերքեր, ոտքերը ոնց որ հիվանդի են, նիհար երեխու ձերքեր, ոտքեր, ու հասկացա, ասի ախպեր, ես ուզում եմ ասեմ քո մասին երազ եմ տեսել, ասավ ինչ փաստր, ասի երազիս մեջ քո գլուխը տա էսքան էր, բայց քո ձեռու ոտը չէր համապատասխանում քո գլխին, դու նման էր ռախիտի, ուրոդի, որ աննորմալ գլուխը մեծացել է։ Ու ես ասի հասկացա, դու գիտությամբ տարբեր գրքեր կարդալով մեծացրել ես, բայց Աստված ճանաչողությունը զրո է, որտեղ Աստված ճանաչողությունը ձևավորում մեզ, ով ենք մենք Քրիստոս Հիսուսի մեջ, ինչ բարերով կներկայացնես, ինչի ես ուզում ամեն կիրակի եղնես եկեղեցում, որտեղ Հիսուսը իմ կյանքն է, Հիսուսը իմ հավաքվելու պատճառն է, Հիսուսը ինձ Աստծո տան քարեր դարձնելու հիմնական պատճառն է, Հիսուսը ինձ Աստծո զինվոր է դարձրել, Հիսուսը ինձ իր ժառանգորդ է դարձրել, Հիսուսը ինձ իր տաճար է դարձրել, եւ դրա համար չեմ ուզում ոչ մի բան բաց թողամ։ Էլ ինչ բարերով կներկասնես, ով է Հիսուսը քո համար, Հիսուսը ինձ համար իմ խորհրդատունն է, Հիսուսը իմ կյանքի տերն ու իմ փրկիչն է, ամեն օր իմ ձեռքից բռնած, նա իմ կյանքի բոլոր նեղությունների մեջ հավատարիմ կանգնած աղել իմ կողքը, նա իմ քաջալերությունն է։ Երբ որ փոթորիկ ա եղել, թվացել ա, թե անլուծելու, անխնդրի, անհաղթահարելի խնդիրներ, Հիսուսը ճանապարհ ա բացել, ճանապարհ ա բացել փոթորիկի մեջ եւ ասել ա՝ քայլի որդիս։ Հիսուսը մեկն ով ասել ա՝ չվախենաս, կգնամ քո առաջից, խորդու բորդը կհարթեմ, ծուռու մուրը կշտկեմ եւ քեզ խավարի մեջ ծածկված գանձեր կտամ։ Քուրեր ու եղբայրներ, հավատում եմ, սա մեզ ուրախանալու եւ Աստուն փառք տալու այն լավագույն պատճառներն են, որ ասենք, Տեր, շնորհակալ եմ, որ դու մեկն ես, ով իմ կյանքը փոխես, դու մեկն ես, ով իմ կյանքը բերեց համուհոտ, օգնի եւ ճանաչողությունս մեծացրա։ Ամեն։ Բերտ Քլենդերն է ձևեր ասում, լսեք, ասում են, վերստին ծնված երեխեքին ես չեմ հավատում, որ դուք պետքա զանգեք ու ասեք, եղբայրս, քուրս, բա գիտես, մեր եկեղեցու ծառայությունները, ես օրերի մեջ ա, դու
լավ կեղնի մասնակցես, նա վերստին ծնված է, նա չի կարա։ Ասում եմ, ես տարիներ խմող մարդ եմ եղել, միշտ գնացել եմ նույն բարը, խմել եմ նույն խմիչքը, եւ ոչ մի անգամ այդ բարի աշխատող, այդ բարմենը չի եկել իմ մոտ, որ ասի, «Բերտ, լսի դու, քանի օր չես գալի խմելու, կարող այսօր գաս»։ Գիտեք ինչի, որտեղ ասում եմ, իմ էությունս դա էր, ես պետք է անպայման այնտեղ ներկա եղնեմ։ Հիմա վերստին ծնված ամեն Աստծո երեխու, ես հավատում եմ, որ նրանք առանց Հիսուս չեն կարենալու, որովհետև վերստին ծնվել են, կյանքը փոխվել է, Աստծո համը տեսել է ու առանց Հիսուս հնարավոր չի։ Ամեն։ Եվ եկեղեցու կառույցն էլ իր սրտի ծրագիրն է, դա մարդու ծրագիր չի։ Տերն ասել, ես կկառուցեմ իմ եկեղեցին ու դժոխքի դռները չեն հաղթի։ Գաղտնիք համար 5-րդ Պողոս Առաքյալը մեկն է, ով խոսում է շատ հոգու լեցունության մասին։ Նորից մի հատ փորձնական, ասենց ասեմ, մի հատ դաշտ հավատքի կյանքում, որ փորձառաբար ճանաչելու կարիք է, հոգով լցվելու։ Եփեսացիների 5:18-ի մեջ ասում է, «Մեկ գինովնա գինով, հապա Սուրբ հոգով լցվեք»։ Հռոմեացիների 12-ի մեջ ասում է, «Հոգով բորբոքվեք ու Տիրոջը ծառայեք»։ Լա հարց տանք մեզ, մենք գտել ենք այդ գաղտնիքը, մենք բացահայտել ենք ոնց լցվենք Սուրբ Հոգով։ Ոնց լցվենք։ Ինչ անեմ, որ հոգով լցվեմ։ Պողոս Առաքյալը ուղղակի կոչ չի անում, նա իր կյանքի մեջ ճաշակած մեկն է, ամեքից շատ աղոթող Սուրբ Հոգով, եւ ինքը խոստովանում ասում է, «Փառք եմ տալու Աստծուն, որ ամեքից շատ եմ աղոթում»։ Բայց եկեղեցու մեջ ավելի գերադասում եմ, երկու բառ ասեմ հասկանալի, քանց թե շատ բաներ ուղղակի անհասկանալի։ Առանձին ձեզանից շատ աղոթք եմ անում լեզուներով, դրա մասին խոս չկա։ Պողոս դա օգնում է քեզ լցվես Սուրբ Հոգով, այո եւ ամեն։ Հաջորդը՝ գոհության սիրտ, գոհացի Աստվածանից ամեն ժամանակ։ Մի րոպե, փառաբանությունը, գոհությունը օգնում է, այո եւ ամեն։ Գոհության բարի Աստծո ներկայություն, բացի քեզ, որպես շնորհակալանոտ, որպես մեկ, ով գնահատում է։ Այստեղ ուղղակի վառ օրինակ վերցրա Հոբին։ Ամենաանտանելի դժվարություններով ու նեղություններով անցած մարդ, կորցրեց 10 երեխա, կորցրեց մուլտի միլիարդեր, ոչ թե միլիոնատեր, միլիարդեր իր կարողությունը, կարամես ձև ասեմ, եւ էսել քիչ էր մի հատ հիվանդ կին գալիս ասում, «Լա դեռ դու Աստծուն փառք ես տալու»։ Ու այնքան հավատարիմ, անգամ մարմինն էլ խփվեց, պալարներ թափում էին մաշկից, հավատարիմ ինչև է, Աստված տվեց, Աստված տարավ, օրդնյալ լինի Աստծո անունը։ Հիմա հարց, Հոբ, քո կյանքի գերությունից դու երբ դուրս եկար, ուշադիր եղեք, երբ որ Հոբը իր անկերների համար աղոտ բարձրացրեց Աստծուն, Աստված Հոբին գերությունից հանեց։ Հետևությունս, աղոտքը օգնում է հոգով լցվեք, աղոտքը օգնում է գերությունից դուրս գաք, աղոտքը օգնում է հաղթահարեք տարբեր խնդիրներ ու դժվարություններ։ Ինչ ես խնդրումների մեջ, որովհետև չես աղոթում։ Ինչի՞ է խնդրումներդ կրկնվում, որովհետև քիչ ես աղոթում։ Աղոտ կարեք, որ փորձության մեջ չմտնեք, ասես Տեր Հիսուսը։ Անդադար աղոտ կարեք։ Պողոսը մեկն ով Եփեսացիների 6-րդ գլխի մեջ ասում է, «Ամեն տեսակ աղոտքով գնացեք»։ 6-րդ գաղտնիքի մեջ մենք գնայինք դա, բայց հիմա հոգով լցվելու մեջ, ես հավատում եմ, ամեն անգամ Աստուն գալով, падգամ լսելով, փառաբանելով, աղոթելով, մենք պետք է մեր առաջ ունենանք նպատակ. Ես ուզում եմ լցվեմ Սուրբ Հոգով, ես ուզում եմ հոգու կրակը բոցավառ լինի իմ կյանքիս մեջ, ես ուզում եմ խոսք Աստվածանից, որը կբորբոքի իմ ներսը, եւ ես կարողամ դուս գամ ու սկսեմ վկայել։ Եվ դրա համար դու կարիք ունես թե լեզուներով աղոթելու, թե փառաբանելու, թե գովաբանելու։ Շատ զգուշացնող մի հատ համար կա Հռոմեացիների առաջի գլխի մեջ, քանի որ չուզեցին Աստծուն փառաբանել Աստծո ուզածի պես։ Սա շատ լուրջ հայտարարություն է, եւ մանավանդ մեր ազգի մեջ, երբ որ հավատքից ենք խոսում ու ամեն երկրորդ, ամեն երրորդը կարողանում ասի, «Մեռնեմ իմ փայասում, բայց գիտես ես չեմ հավատում»։ Աստուն ոնցով սարքած եղնեն մի բաժին տորտ, չես իմանում, կամ մի բաժին ինչ-որ խի ու հարց, դու Աստվածաշունչ կարդում ես, չասինք այդքան խորանանք, ու ասես, «Մի րոպե, չի կարելի Աստուն հավատալ քո պայմանների մեջ, Աստուն պիտի հավատաս իրա պայմանների մեջ»։ Չես կարա Աստուն գաս քո մարդկային, լսում եք, քո մարդկային Աստված պաշտության չակերտավոր իհարկե պայմաններով, դու պետք է Աստուն գաս իրա պայմանների մեջ։ Հիշում եք ինչ ասեց Սամարացի կինը, ասում է, «Լսի, ասում է, մենք ընդեղ ենք պաշտում, դուք ասում եք Երուսաղեմն է տեղը»։ Տեր Հիսուսը ասավ, «Լսի, ով կին, նայեք էստեղ, ժամանակ կգա, որ ոչ Երուսաղեմ, ոչ էլ Սամարիա, այլ Աստուն կպաշտեն հոգով
ու ճշմարտությունով։ Աստված ezdevi պաշտամունք ա ուզում՝ հոգու եւ ճշմարտության։ Հոգու, այսինքն անկեղծ առաջնորդվող հոգով ճշմարտության, ինչպես սովորեցնում է Աստծո խոսքը։ Մեր ամեն մեկի համար ուղեցույց, մեր ամեն մեկի համար Աստծո ճշմարտություն։ 150-ած սաղմոս, խնդրում եմ, մեկը մեկի հետևից քաջալերող, մեկը մեկի հետևից խրատող, զորացնող, օրհնող, Աստված ճանաչողությամբ լեցուն աղոթք սովորեցնող ու առաջնորդող, բացի կարդա ու զորացի։ Հոգու լեցունություն, Պողոս քո գաղտնիքը հոգով լեցված մեկն էր։ Այն աշանի, որ կարիք չուներ, ասել, լավ, ես գնամ 5-րդ, միշտ լեցված էր, միշտ։ Քայլում էր եւ պատրաստ տիրոջ ավետարանը քարոզելու։ Ծեծված, հալածված, բանտի մեջ պատրաստ փառաբանելու եւ գովաբանելու։ Այն աստիճանի, որ Աստված երբ որ այցելում էր, երկրաշարժեր տեղի ունենում։ Եվ սա Պողոս Առաքյալի իր լավ հետքը տիրոջ եկեղեցու համար։ Վերջի գաղտնիքը հավատում եմ 6-րդ գլուխ Եփեսացիների նամակի մեջ, ասում է, ամեն տեսակ աղոթքով, ամեն ժամանակ աղոթք արեք հոգով։ Ես հավատում եմ, որ սա գաղտնիքներից մեկն է։ Մարդուն անկոտրում դարձնող, մարդ, ով կարողանում է հաղթահարել դժվարություն, աղոթքի մարդը։ Մեկ էս ձև ասավ, քո ծնկները քեզ ավելի երկար կտանեն, քանց քո ոտերը։ Դու ծնկների վրա ավելի երկար ճամփա կարաս գնաս, քանց քո կանգնած վիճակի մեջ։ Եվ հավատում եմ, այստեղ հասկանում եմ, որ խորհուրդը Աստծո առաջ խոնարհվելու, անկեղծանալու, եւ ամեն մեկս լա մեր ունեցած, մեր ուղղակի ինչ որ մեզ պար բացված է, մեզ կարանք, մենք մեր բարերով ասենք, որ սա ինձ բացվել է, գիտես, ես սա հասկացել եմ եւ կարամ սրա մասին սիրով բաժնեցեմ։ Եթե ասեն հիմա աղոթքի տեսակներ, աղոթքի ձևեր, նա ուզում եմ մի քանի բան ասեմ, արագ թվարկի, բացահայտել ես դու քո համար։ հավատում եմ զորավոր է բարեխոսական աղոթքը։ Երբ որ դու գնում ես Աստծո ներկայություն կանգնելու ինչ որ մեկի համար, խնդրելու ինչ որ մեկի համար, երբ որ դու կանգնած ես այն աշճանի, որ դու չես հետ կանգնի, մինչև որ Աստված չմիջամտի, սա կոչվում է բարեխոսական աղոթք։ Լսում եք, Հոբը իր անկերների համար աղոթք արած ժամանակ Աստված Հոբին առաջինը հանեց, հետո էլ իր անկերներին ներեց։ Ձերներ, մենք շատ խնդիրներ տեսնում ենք մեր շրջապատի մեջ, ու շատ հաճախ մենք թե դատում ենք, թե քննադատում ենք, փոխարեն ուղղակի սպառազինեն պետք է աղոթել այդ մարդու համար, պետք է խնդրել, որ Աստված միջամտի, խնդրանքի աղոթք։ Աղոթ, որ դու ուղղակի մենակ խնդրում ես Աստծուց, մենակ պատրաստ ես սիրտը դատարկես ու խնդրես։ Սաղմոսները մեզ վառ օրինակ են։ Գոհության, երբ որ բերանը բացում ես եւ սկսում ես գոհանալ փրկության համար, շնորհքի համար, վերստին ծնունդի համար, հավիտենական կյանքի համար, եկեղեցու համար, քո հանապազորիա հացի համար, երեխեքի համար, թորների համար, քո կնոջ, քո երեխեքի, ամենքի համար դու գոհանում ես Աստվածանից, գոհության եւ շնորհակալության։ Պատերազմական աղոթ, աղոթ, որ լսի, դու հասկանում ես, որ Աստված քեզ տվել է իշխանություն, եւ դու կարաս աղոթքի մեջ կռվես որպես զինվոր դիվական ուժերի հետ, լսում եք, եւ շատ հաճախ ասեմ ձեզ, իմ հանդիպած մարդկանց մեջից քչերին եմ տեսելով կարողացել է բացահայտի եւ մնա ստեղ, որովհետեւ մարդիկ երբ որ հասկանում են այստեղ պատասխանատվությունը, պատերազմական, շատ շուտ թողում են, շատ շուտ թողում են։ Եվ այստեղ ուզում եմ ասեմ, սերներ, բաներ կա, որ մենք պետքա կարողանանք, հայտնության գիրքը ասում է, երբ որ չափը լցվեց, Աստված վերցրեց ու թափեց։ Հավատում եմ ամեն հոգսի, ամեն խնդրի, ամեն մարդու համար, երբ որ մենք աղոթում ենք, կա չափ, Աստծո առաջ չգիտեմ այդ չափը ոնց կարող բացատրենք, բայց ինչ-որ մի չափ կա, որ պետքա լցվի։ Եվ դա կարանք ասենք մենակ բավարար աղոթք, բավարար պայքար։ Մեր լավ քույրերից, որ մեր մայրերից կարամ ասեմ հավատքի, ասում էր Արսեղպայր, պայքար, պայքար մինչև վերջ։ Ասում է ամեն, կռվում ենք մինչև վերջ, ամեն։ Ինչի, որովհետև մենք գիտենք վերջի ինչ է ելնելու։ Հիսուսը հաղթող է, Հիսուսը գահին է, ամեն, բայց այդ ճանապարհը պետք է անցնի։ Մենք հավատում եմ ամեն մեկս հոգով բորբոքվելու, որ մեր ներսը, հավատում եմ կա աղոթք համագործակցության։ Տեր, ես ուզում եմ քո կամքը կատարեմ։ Տեր, ես չեմ ուզում ապրեմ ինքնագլուխ, ինքնավար, անկախ, մենակ գնամ հիշեմ քո մասին չորեքշաբթի կիրակի, ուզում եմ ամեն օր։ Սա համագործակցության, բացի քո կամքը, լցրու ինձ քո կամքի ճանաչողությամբ, կա աղոթ կախվածության, Տեր, ես կախված եմ քեզանից, վերջ։ Հրաժարվում եմ որևէ բան ձեռնարկեմ կամ անեմ, դու մինչև ինձ ուղղություն ցույց տաս։ Եվ Աստված
հավատարիմա միջամտելու եւ օգնելու։ Եվ վերջապես քո պատրաստակամությունը շարժվելու Աստծո կամքի մեջ։ Աղոթի որ Աստծո կամքը հասկանաս, հայր մեր որ երկնքում ես սուրբ լինի քո անունը, գա քո թակավորությունը լինի քո կամքը, Աստծո կամքի ճանաչողություն։ Ու այս ամենը, նայեք այստեղ, այս ամենը աղոթքի մեջ։ Հավատում եմ ամեն մեկիս համար սա թե քաջալերություն է, թե օրհնություն։ Տեր Աստված օգնի մենք էլ կարողանանք բացահայտենք այնպես, ոնց որ պետք է։ Ոչ թե միայն ուղղակի լսեմ լսելու համար, այլ կարողանամ բացահայտեմ ինձ համար։ Փառք եմ տալի Աստծուն, որ այն ինչի մասին խոսում եմ, շատից քչից դրանց համը տեսել եմ։ Ես գիտեմ ինչ բան է, երբ որ կանգնած ես հարցի առաջ ու դու տիրոջ ասում ես Տեր, ամեն բան կախված է քեզանից։ Ես գիտեմ սա ինչա նշանակում, երբ որ դու հրաժարվում ես որևէցե մարդկային հնարքներից, մարդկային հնարամտություններից ու դու ասես Տեր Աստված, ես սպասում եմ քեզ, խնդրում եմ միջամտի եւ օգնի։ Տեր Աստված ամեն բան քեզանից է կախված, ամեն բան։ Ու դու ցույց ես տալի, որ դու պատրաստ ես տիրոջ ձեռքերից ընդունես։ Դու ցույց ես տալի, որ պատրաստ ես հոգով բորբոքվելու։ Տեր, ես ծարավ եմ, հոգիս ծարավ ա քեզ, աղոթում եմ ինձ լցրա, զորացրա, ամեն։ Մենք աղբեր ունենք Հայաստան, այս աղբերը հոգու աղոթքի ոնց որ գեներատոր եղներ, անկեղծ եմ ասում, անուշ մեկն ա, բայց տենում եմ մի բաներ կա, որ գնում ա մի այլ ծայրահեղության, անընդհատ ասում է, Վահակ ջան, ինձ շատ դուր ա գալ, երբ որ դու կրակոտ աղոթքերի մեջ ես, բայց հարց եմ ուզում քեզ տամ, այդ ամենաուժեղ կրակոտ աղոթքի ժամանակ, երբ որ Տերը քեզ հետ խոսա, դու կարաս լսես։ Ինչ։ Ախպեր ասում, աղոթքը մենախոսություն չի, ճիշտ է, երկխոսություն է։ Դու ես դատարկվում Աստծուն, խոսում ես Աստվածա խոսում քեզ հետ։ Երբ որ Տերը քեզ հետ խոսա, դու կլսես։ Ինձ օգնեցիր, որ ես հասկանամ։ Այո։ Աղոթեմ այնպես, որ երբ որ Աստված խոսա, ես կարողանամ լսեմ։ Աղոթքը դա երկխոսություն, աղոթքը դա շփում է բարձրալի հետ։ Աղոթքը դա խոնար սրտի Աստծո առաջ ներկայանալու փաստն է եւ Աստծո մեծությունը հրճակելու եւ Աստծո մեծությունը բացահայտելու։ Կարանք ասենք ամեն։ Ամեն տեսակ աղոթքով։ Դա մար քուրս ու եղբայրս, ես հավատում եմ, Պողոսը մեզ համար լավ օրինակ է, լավ օրինակ, որովհետեւ մենք էլ իրան նման կարողանանք ասենք, Հիսուսը իմ կյանքն է։ Ո՞վ է Հիսուսը քեզ համար, նա իմ կյանքն է։ Նա իմ արդարությունն է, նա ինձ Աստծուն մոտենալու համարձակությունն է, նա ինձ շնորհքով ապահովող փրկիչն է։ Առանց Հիսուսի եւ իր շնորհքի չունեմ ոչ մի բան։ Ինչ որ ունեմ Աստծո շնորհքով ունեմ։ Ամեն։ Հիսուսը մեկն է, ով կարողանում է մեր կյանքի բոլոր տկարությունները փոխել հաղթության։ Ամեն։ Լսել եք, ես Զեբանեն ասեմ, Հիսուսը չունի իրավիճակներ, որ ասի կներես։ Հիսուսը չունի սենց բան։ Հիսուսը ամեն իրավիճակի Տեր է։ Հիսուսը ամեն իրավիճակի Թագավոր է։ Ամեն։ Անուշ աղբեր ունեմ, Սամարա քաղաքում հովություն անում, շատ դուրս ցա, Վարդան ջան, ո՞նց ես։ Տեր Հիսուսը գահին է ու Թագավորում է։ Վերջ, սրանով ամեն ինչ ասված է։ Հիսուսը գահին է ու Թագավորում է։ Վերջ, հասկանում ամեն ինչ հիանալի է։ Հայտնություններ, ով է Հիսուսը, ո՞նց կներկայացնես, ո՞նց կբացահայտես իրան։ Ինձ համար մեծ պատիվ է միշտ, անկեղծ ասած, երբ որ սկսում եմ այս նյութի մեջ մի քիչ խորանամ, թե հուզմունքը, թե արդեն արտասվելը, թե տիրոջ մեծության փաստը, դա հնարավոր չի առանց հուզվելու, որովհետև դու հասկանում ես, դու ինչ որ ես, դու շնորհիվ Հիսուսի ես, դու շնորհիվ իր հայտնության ես, դու շնորհիվ իր Աստծո խոսքը բացելու ես։ Փառք եմ տալի տիրոջը, որ օգնել է հասկանամ, սովորեմ եւ որևէցե պատգամ, մարգարեություն, որևէցե մեկին լսելուց սովորեմ կարդամ Աստվածաշունչ։ Ինձ համար ամենամեծ հայտնությունը սա եղել։ Ով ուզում ա, ինչ ուզում ա քարոզի, եթե դու դրա մեջ չես կարողանում լսել, կարդալ Աստվածաշունչ, դրա մեջ լույս չկա։ Ես այն ասավ, գնացեք Աստծո խոսքին, եթե չի խոսում ես մեզ, ուրեմն նրա մեջ լույս չկա։ Փառք եմ տալի տիրոջը, սա մի փոքր են, ինչ որ իրանից բացվել ա ու կարողացել եմ իմ կյանքիս մեջ կիրառեմ, նրա ներկայության մեջ խաղաղ եմ, հանգիստ եմ, իրավիճակներին նայում եմ մեկ ուրիշ աչքերով, մեկ ուրիշ աչքերով, կարողա փոթորկոտ ծովին նայեմ արդեն հանդարտված, կարամ խառ իրավիճակին նայեմ արդեն լուծում ստացած, որովհետև Հիսուսը գահին ա եւ նա Թագավոր ա։ Ունա իշխում ամեն իրավիճակի վրա, ամեն իրավիճակի վրա։ Մենք հիշում եմ, այն ծանր տարիներին մի հատ հետաքրքիր փորձառություն ունեցանք։ Գնացինք Փայտի անտառ։ Գնացինք Փայտի, ու այդ օրը մի մատնակաշի
հացի 1/4 մասն ենք մեզ հետ վերցրել։ 3-4 հոգով գնացել ենք փայտ վերելու, պատկերացեք, ամբողջ օրը աշխատեցինք, հիմա եկավ պահը, որ պետք է հաց ուտենք, մենք էլ մեր պայուսակները բացինք, մենք հայտնաբերեցինք, որ 1/4 մաս մատնակաշի հաց ունենք, էլ հաց չունենք։ Մի անգամ վայ, ո՞նց ենք անելու, ի՞նչ ենք անելու։ Նույն հետաքրքիր մի հատ միտք ծակեց էլի, ասեմ, ինչի ենք աղբերներ զարմանալի մոտենում, հավատում ենք, որ Տեր Հիսուսը հացը բազմացրեց։ Ասա հավատում ենք, ասեմ, բայց ինչի՞ն է մեզ խանգարում, այդ հրաշքը տեսնենք, հացը վերցրի, Տեր Աստված շնորհակալ եմ, որ ինչ որ արել ես 2000 տարի առաջ, կարաս անես հիմա, ու հացը սկսի կոտրել։ Ես չգիտեմ, քանի կտոր արեցի, բայց մենք 3-4 տղամարդով կերանք, կշտացանք, նանկեղծ ասեմ, որ կտոր տանքները հավաքել, այլի 1/4 մաս մատնակաշի կմնար։ Հիսուսը չի փոխվե, նա նույնն է երեկ, այսօր ու հավիտյան, ու Աստված ճանաչողության հայտնությունը պահում է քեզ։ Թույլ տուր ավելի մի բան ասեմ, եթե վեհապար Աստված իր մեծության մեջ կամեցավ քեզ որևէ բան հայտնել, մի ամբողջ հավիտենություն պիտի հիշես, նա չի փոխվե։ Եթե Աստված քեզ բժշկել է, հիշի, նա բժիշկ է, Աստված քեզ ազատագրել է, նա ազատող է, եթե Աստված քո համար կռվել է, հիշի, նա զորքի Տերն է, նա մեր զորքի զորավարն է, ամեն։ Եթե նա քեզ խրատել է, հիշի, նա քո խրատարարն է, եթե նա քեզ սովորեցնում է, նա քո ուսուցիչն է, եթե նա գիշերը քեզ երազացույց տվել, առավոտը արտանալով սկսել է մեկնաբանել, հիշի, նա քո ուղեցույցն է, նա քո ուղեցույցն է, ամուր բռնի, դրա համար գիշերը քնում ես, Տեր Աստված, գիշերը հանձնում եմ քո ձեռքերի մեջ, հոգիս արթուն պայ, խնդրում եմ քեզ, երազ, տեսիր ինչ որ կտաս, խնդրում եմ, տուր ինձ իմաստություն հասկանամ, վերջ, հանձնվիր Աստծո ձեռքերի մեջ ու սկսում ես վայելել, ու ասեմ քեզ, կյանքը հետաքրքիր է Հիսուսի հետ, կյանքը միանուշ ընթացք է Հիսուսի հետ, առանց Հիսուս կյանքը գոյատևություն է, հոգու տառապանք, տանջանք, Հիսուսով ծնծություն, կարող ենք ասել ամեն։ Ես ուղղակի ուզում եմ խնդրեմ ձեզ, կանգնենք ոտքի, գոհությամբ բացենք մեր սրտերը Աստծո առաջ իր մեծ սիրո ողորմության համար, շնորհակալություն բարձրացնենք Աստծուն Պողոս Առաքյալի համար իր բարի հետքը թողած քրիստոնեության պատմության մեջ։ Եվ ամեն մեկիդ խնդրում եմ, ծարավով բացեք ձեր սրտերը, փափագով Տեր տուր հայտնության իմաստության հոգին ավելի խորը ճանաչելու քեզ։ Հայր Աստված, բարձրացնում ենք միաբան քեզ գոհություն և շնորհակալություն, բարձրացնում ենք քեզ փառք ու պատիվ, տալիս ենք քեզ շնորհակալություն մեր ամբողջ սրտով, Տեր, գոհություն ենք հայտնում քեզ քո սիրո հոգատարության, գթության, ողորմության համար մեր բոլորի կյանքում, Տեր, փառք ենք քեզ տալի իմ Աստված այն բոլոր բաների համար, որ արել ես, անում ես ու ուլադր պիտի անես։ Շնորհակալ եմ քեզանից, Տեր, որ դու նույնն ես երեկ, այսօր և հավիտյան։ Շնորհակալ եմ, որ չկա քո մեջ փոփոխություն, Տեր, շնորհակալ եմ իմ Աստված, որ դու հավատարիմ ես, որ մեր մեծ քահանապետն ես, որ մեր առաջնորդ ես, որ մեր զորքի զորավարն ես, որ մեր բարի հովիվն ես, որ մեր օրհնյալ քահանապետն ես, օրհնյալ լինի քո սուրբ անունը, քո ծածկոցի տակ ապրողը երանելի է և ապահով, Տեր, և ինչպես ասում է Սաղմոս 2-ում, տիրոջ համար պետք ասեմ իմ վեմս և իմ ամրոցս, իմ Աստվածս, որին կհուսամ, օրհնյալ լինի քո սուրբ անունը, Տեր, մեզ խավարից ազատող, մեզ լույսի թագավորություն փոխադրող, մեր անունները գրող կյանքի գրքի մեջ, մեզ ապահովող հավիտենական կյանքով, շնորհակալ եմ, Տեր Հիսուս, շնորհակալ եմ սուրբ հոգու համար, շնորհակալ եմ հոգու շնորհքների ու պարգևների համար, շնորհակալ եմ եկեղեցուտ համար, շնորհակալ եմ, Տեր, քուրեր եղբայրներիս համար, շնորհակալ եմ, Տեր, որ այսօր կարող ենք մեկտեղ հավաքված ժամանակ վայելել քո ներկայությունը, վայելել քո խոսքի խորությունը, միասին փառք բարձրացնել քեզ քո սիրո հոգատարության համար, և մեր սրտերը հոգարակամ հանձնել քո ձեռքերի մեջ, ասելով, թագավորի մեր կյանքում ամեն օր, թագավորի մեր մեջ ամեն օր, մեր սրտերը զգայուն պայի խնդրում եմ քո ձայնին, քեզանից եկած խոսքին, քո առաջնորդությանը, քեզանից եկած հայտնությանը, տեսիլքին և հոգու առաջնորդությանը, Տեր, օգնի, աղաչում եմ քեզ, որպեսզի արմատ կապած աճենք, մեծանանք ու շարժվենք առաջ, իրականացնելու քո կամքը երկրի վրա, իրականացնելով քո ծրագիրը երկրի վրա, և դրա համար միաբան ասում ենք, գա քո թագավորությունը, լինի քո կամքը ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, շնորհակալ եմ քեզանից, աղոթում եմ, Տեր, օրհնի բոլորին եղբայր քույրերին, նրանք, ովքեր պետք է նայեն online, աղոթում եմ, որ հոգիդ հպվի նրանց, զորացնի, Տեր, բացի նրանց ամեն մեկին, Տեր, Աստված ճանաչողություն,
Շնորհքիդ ճոխությունն ու մեծությունը ամեն մեկին։ Փառք ու պատիվ Տերերի Տեր ու Թագավորների Թագավոր։ Օրհնյա լինի քո մեծ սուրբ անունը։ Այս անուշ վկայությունների համար, որ մենք միասին տեսանք Պողոս առաքյալի կյանքի մեջ, աղոթում եմ, որ մեր ամեն մեկի կյանքի մեջ է նույնպես քո շնորհքը առատորեն գործի իմ Աստված։ Գործի մեզ պահելու Քրիստոս Հիսուսի մեջ, քո կամքը կատարելու մեջ, պատրաստական շարժվելու հոգու շնորհքների ու պարգևների մեջ, լինելու քո տան մեջ պիտանի անոթ։ Փառք գողություն քեզ, պատիվ մեծություն քեզ, Թագավորների Թագավոր և Տերերի Տեր, անունդ մեծարվի, փառավորվի, հավիտյանս հավիտենից, որին էլ արժան ես, Հայր, Որդի ու Սուրբ Հոգի, ամեն։